Erik, filma e Ratara Gelutse do Porçaçi Naelte Martik ինչպես են արձագանքում, հասկանում են իրենց ճակատագիրը, թե չէ։ Եվ հայտնվեց մի ֆիլմ, որը երկու օր է ստուգում եմ և ժամանակ գտա, այսինքն ոչ թե ժամանակ գտա, անհրաժեշտ էր, որպեսզի խոսեի այդ մասին, ճիշտ ապրեք, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Եվ փորձենք նույնպես գտնել այս հարցերի պատասխանը, և մի փորձեք ամեն ինչ գցել ինչ-որ տեզերքում Աստծո վրա կամ ժամանակի վրա, թե ժամանակը կհարթի կամ ինչ-որ Աստված կամ որևէ մեկը ձեզ կփրկի։ Մարդը, ինչպես նաև կենդանական աշխարհը, բուսական աշխարհը, ամեն մեկը հույսը դնում է իր վրա, թեկուզ արևը ջերմացնում է բույսերին, բայց ամեն մեկը փորձում է այդ տարածությունում ավելի վեր բարձանալ, և մյուսները հետագայում ոչնչանում են։ Դրա համար, եթե դուք մտածում եք ձեր մասին, ձեր երեխաների, թոռների մասին, ապա ճիշտ ապրեք։ Այս նկարը և սա ինչի տեղադրեցի, 44-օրյա պատերազմի ժամանակ Նիկոլ Աննա կցում են հայերին 300 միլիոն ԱՄՆ դոլար, իսկ 300 միլիոն ԱՄՆ դոլարի, եթե նույնիսկ սրա 20%-ը տայիք իսկական հայերին, ապա նրանք հեղափոխություն էլ կանեին, Հայաստանն էլ կփրկվեր։ Եվ այստեղ չասեք, թե չենք հասկացել, էսպես է, այնպես է, բոլորիդ էլ շատ վաղուց հայտնվել է, թե այս սատանի ծնունդները ովքեր են։ Բայց այս հարց այսօր այս չէ։ Դիտելով մի ֆիլմ, հենց այս ֆիլմը, Աննա Հակոբյանի «Սատանաները», նոյան տապանում ելույթ են ունենում Կոյրյան, Դումաշյան, ինչ-որ գնդապետ և այս պառավը, և ինչ-որ նորարարական, ռազմական նորարարական ծրագրեր են իրականացնում և հաշվի համար են դրել, որպեսզի հայերը գումար փոխանցի։ Ինքս լինելով ինժիներ և միևնույն ժամանակ հայ իրական բարձր կարգի ինժիներներին տարբեր երկրներում զանգահարելով, ասացի, այսպիսի մեկը կա, և այս նկարը ուղարկելով, ասացի, այսպիսի մեկը կա, կապ ունեք, ինչ ռազմական բան է կատարվում, որ մենք տեղյակ չենք, ես տեղյակ չեմ այդ մասին, ինչ են նրանք փորձում սարքել, ոչ ոք էլ տեղյակ չէր։ Այսինքն սրանք Աննա Հակոբյանի նույն սատանաներն են, եթե սրանք սատանաները չեն, ապա այդ գործում պետք է լիներ ղեկավարը ինժիներ, որպեսզի ինքը հասկանար, ռազմական ինժիներ, օրինակի համար նաև կարող է լիներ, տեսեք, բոլորի մեջից ասում եմ Սամվել Բաբայանը, չեմ ասում օրինակի համար Ժիրիկը, Պավելը կամ այլ որևէ մեկը կամ թեկուս նահատակված մեր հերոսներից, չեմ ասում Վիտյան կամ որևէ մեկը, այլ ասում եմ Սամվել Բաբայանը, եթե ինչ-որ մի ինժիների հետ գործակցեր և կատարեր ինչ-որ գործողություն, և այդ ինժիները ինժիներները հավաքեր և ռազմական ինչ-որ սարք ստեղծեին, կհասկանայի։ Բայց այս երկու պառավը հայերին, ինչպես Նիկոլը և Աննան կցեցին 300 միլիոն ԱՄՆ դոլար, հասկանալի չէ, թե որքան է նրանց հաշվի համարի վրա, այս հաշվի համարի վրա փոխանցվել, մոտավորապես մի 100,000 դոլար էլ կգցեն, և այդպիսով հայերի ինչ-որ մասի հետևը բաց կմնա, և սրանք կսկսեն ավայան կղզիներում հանգստանալ և այլն։ Դրա համար, սիրելի հայեր, ճիշտ ապրեք, ճիշտ ապրեք։ Ինչի համար եմ սա ասում և ինչի համար այս ֆիլմը ներկայացրեցի։ Այս ֆիլմի ժամանակ լրիվ դիտել եմ այս խայտառակությունը, սա Հայաստանի և Հայաստանը քանդելու խայտառակություններից մեկն է, որ սրանք
նույնպես կախարան հանվելու ենթակա տականքներ են, եթե դուք չեք հասկանում սարքավորումից, և հետն էլ շեշտում է պայրաթաղներ, և այլն մենք ինպիսի սարք ենք սարքում, ինչպիսի սարք ես սարքում, այ ոչխար, դու քեզնից ինչ ես ներկայացնում, կամ ինժեներությունից ինչ ես հասկանում, կամ ռազմական գիտությունից, տեխնիկայից ինչ ես հասկանում, որ սարք եք պատրաստում, և այդ սարքը որտեղ եք պատրաստում, եթե Հայաստանը ոչ մի նույնիսկ մեղ չի կարող արտադրել, որպեսի սաղիտ պարզ լինի, շուրուպ չի կարող արտադրել, որտեղ եք արտադրում, և ինչ է կամում խեղճ հայերի գումարները, և աննամբութաբար էստեղ նստած էս պորնիկները նորից հայերիտ կցում են։ Դրա համար, եվ որ բևերի անդամները եկել էին Ամերիկա կամ այլ երկրներ, Արա Պապյանը մի արտահայտություն արեց, և այդ արտահայտությունը նա կատարում է նաև բոլոր այդ հանդիպումների ժամանակ տարբեր երկրներում, որտեղ է Արա Պապյանը ասեց, որ Հայաստանի, Վիլսոնյան Հայաստանը վերականգնելու և դատարան տալու համար այդ արխիվները լրիվ ուսումնասիրելու և տեսնելու, որ իրականում մենք կհաղթենք, և իրականում կհաղթենք, բայց կոմպլեկտ փաստաթղթեր ունենալու համար 6 միլիոն ԱՄՆ դոլար է ընդամենը հարկավոր, 3-ից 6 միլիոն։ Նույնիսկ այսօր Հայաստանը կործանվում է, չեք օգնում, իսկ այս տականքներին օգնում եք ինչի համար, որ նրանք ինչ սարք են կառուցում։ Այժմ պահանջում եմ իրական Հայաստանում գտնվող հայերին, միևնույն ժամանակ ԱԱՑ-ին, հետևել և պարզել, ովքեր են սրանք և ինչ սարքեր են սրանք պատրաստում կամ որ ինժիներներն են նրանց հետ աշխատում և այդ ինժիներները ինչ ծրագրով են աշխատում, ինչպես են աշխատում և նյութերը, սարքավորումները որտեղից են ձեռք բերում։ Ահա թե ինչպես է վերջին պահին, երբ որ Հայաստանը կործանվում է, նման տականքներ Հայաստանին տանում են անվերադարձ կործանման վերջին բեկորների, նույնիսկ փոշին հավաքելով իրեն ձեռքը։ Այժմ այն հարցերը, որ արդեն 26,000 մարդ մեր տղաներին, հա իմիջալոց ասեմ այս մասին, որ զանգվել է Ռուսաստան և Մուշոյին և Հրանտին և Գագոյին, մյուս տղաներին, ովքեր բարձակարգ ինժիներներ են և աշխատում են և ունեն մոտարապես 6-7,000 հայերի տվյալներ, ովքեր ինժիներներ են ընտեղ աշխատում, նաև Եվրոպայի հայերին, նաև ԱՄՆ-ում կոնստրուկտորներ կամ տեխնոլոգներ, ոչ ոք այդ մասին տեղյակ չէ։ Այժմ Լաչինի միջանցքի մասին, Լաչինի փակում։ Սիրելի արցախահայեր, հայեր, որոք բնակվում եք հայկական այս տարածությունում, սա ձերը չէ, սա նաև իմն է, սա նաև ամերիկահայինն է, սա նաև Վրաստանում ապրող ախալցխահայինն է, սա ձերը չէ միայն, եթե դուք էստեղ եք ապրում, սա չի նշանակում, որ սա միայն ձերն է, սա ընդհանուր հայերի հայրենիքն է, բայց էստեղ ապրելով, այժմ ուշադիր լսեք, Լաչինի միջանցքը Պուտին Ալիևը փակելուց հետո, եթե ձեզ տանում են ավելի տաժանակիր մահի, քան շուտափույթ մահն է, ինչեք սատանեքին ուղարկում Եվրոպա, որպիսի ռուսներին տան մանդատ, հետաձգեն ռուսների մանդատը ավելացվի նույնպես մինչև 50-ական թվականները։ Վետնամական պատերազմի ժամանակ վետնամցիք կատարում էին այսպիսի մի քայլ, ամերիկացի գյուլում էին անմիջապես, իսկ վետնամցիք դաժանակիր մահ էին նրանց համար պատրաստում, բամբուկը սրում էին և իրենց կապելով
բամբուկի վրա, այդպես թողնում էին։ Բամբուկը մի քանի ժամվա ընթացքում 10-20 սանտիմետր նա աճում է, և մտնելով նրանց հետևը դաժանակիր ձևով մահանում էին։ Այս նույնը կատարում են այժմ ձեր նկատմամբ, դաժանակիր և երկարաժամկետ մահ է ձեզ։ Ինչն է ձեզ ստիպում, որ այս երեք և մի քանի պոռնիկների, որոնք իրականում լեշ են, սրանք լեշ են, սրանք այլևս մարդ չեն, սրանք լեշ են, իրենք էլ լավ գիտեն, որ իրենց Պուտին պապան սատկելու է և իրենք դրանից հետո դառնալու են փողոցում քարերով սատկած լեշի։ Ինչն է ձեզ ստիպում, որ այսօր փորձում եք դաժանակիր մահանալ, բայց ոչ թե դիմել աշխարհին, թեկուզ արցախահայերը կարող եք դիմել Բևեռի անդամներին, և ձեր անունից Բևեռի անդամները մոտավորապես հավաքեք ձեր 50%-ից ավել ձայներ, կազմեք ցուցակ, ուղարկեք նրանց, և նրանք թող դիմեն եվրոպական երկրների դեսպանատներ, որից հետո մակ և ձեզ փոխարինվի, և լաչինը բացվի, և ձեզ փոխարինվի ռուսական այդ տականքներին, փոխարինեն ֆրանսիական կամ անգլիական կամ ամերիկյան կամ համաշխարհային խաղապահ ուժեր, որպեսզի փրկվեք։ Սա է միակ ձևը, որ կարող եք փրկվել։ Իսկ այս տականքները, սրանք արդեն ԿԳԲ-ի գործակալ են, սրանք եթե հետ կանգնեն, ԿԳԲ-ն է իրենց ոչնչացնելու, դրա համար նրանք ձգում են իրենց սատկելու ժամկետը, իսկ դուք մեղ չունեք այստեղ, նույնը Հայաստանը, հայերը, Նիկոլ և այլի մասին է խոսքը։ Ինձ թվում է հասկացաք։ Այժմ Բևեռի մասին, նորից ինձ հարց է տրվել, թե Բևեռը նույնպես ինչ-որ ծրագիր է։ Եթե Բևեռը ինչ-որ մեկի ծրագիր է, թեկուզ նաև Պուտինի ծրագիրն է կամ Լևոնի ծրագիրն է, ճիշտ քայլի վրա են կանգնած։ Միգուցե այդ ձևով այլ հնարավորություն չունեն, այդ ձևով փորձում են փրկել Հայաստանը։ Ինչն է ձեզ այսօր ստիպում նորից հետ կանգնել դրանից և նորից կատարել ինչ-որ քայլեր, որ չէ, սրանք էլ Նիկոլի նման ինչ-որ մեկն է, սրանք չմիանակ։ Մեկ միացի սրանց, ինչպես նախորդ ֆիլմում ասացի, վերցրեք ինչ-որ մի հովիվ, բերեք և ասեք դու մեր թագավորն ես և թող այդ հովիվը ղեկավարի։ Տարբեր երկրներում տարբեր դերասանները Կալիֆոռնիան էր ղեկավարում, Շվարցնեգերը, Իրանի վարչապետը ինքը Հովիվ Չոբան էր, և այլն, և այլն, այդպես շատ մարդիկ կան։ Դուք էլ վերցրեք ձեզ համար ինչ-որ մեկին, եթե այս մարդկանց համաձայն չեք, իսկ եթե դուրս չեք գալիս, և նույնիսկ դուք որևէ թեկնածու չեք առաջարկում ինքներդ կամ չեք միանում այս բանաձևին, այս փաստաթղթին, սրանք ոչ թե մարդիկ են, սրանք փաստաթուղթ են, սրանք փաստաթուղթ են, ազգերի լիգայի փաստաթուղթը փորձում են օրինականացնել այս մարդիկ, որը հնարավոր է, և եթե դուք չեք միանում սրան, ապա դուք չեք փորձում ձեր երեխաների, նույնիսկ երիտասարդները չեք փորձում ձեր կյանքը փրկեք։ Այժմ Ռուսաստանից, քանի որ Ռուսաստանը հայերին ասել են, որ ձեզ դաժանակիր մահ է սպասում, հարցրել են, թե ինչպես է բաժանվելու Ռուսաստանը։ Ռուսաստանը ըստ աշխարհի տիրոջ կբաժանվի, ինչպես մի ֆիլմում նշեցի, մի քանի մասի։ Այս մասը այսպես կտրվի Կանադային, ես մտածում եմ, որ սրանք կտան նաև Չինաստանին, բայց ոչ, այ էսպես իրենց է վերցնում Ամերիկան, այս երկուսը տալիս է Ճապոնիային ժամանակավոր օգտագործման համար, քանի որ թագավորական երկիր է։ Այս մասը միանում է շվեդներին,
Եվրոպական մասը Ուկրաինայի հետ միասին սև ծովով այս ամբողջը դառնում է Ուկրաինա, իսկ մնացածը մնում է Ռուսաստան։ Հա, միայն այստեղ նույնպես այս մասը տրվում է ֆիներին և կղզիները։ Ռուսաստանը մնում է այսքանը, որպես Ռուսաստան մնում է այսքանը, առայժմ է մնում այսքանը։ Սա է, այս է, ով են բաժանում ըստ մեր ունեցած մոտարապես 2 ամիս առաջվա նրանց տված բաժանումներին, մոտավորապես այս ձևով, մի քիչ կարող է սա այսպես լինի կամ սա այնպես լինի, մոտավորապես այս ձևով բաժանում են Ռուսաստանը, և ինչ եմ դրել Պետրոսի և Պուտլերի նկարները, եթե լավ կարդակ, կիմանակ, որ և Պետրոսը և Պուտլերը եկել են Եվրոպայից Ռուսաստանը քանդելու համար, և նրանք երկուսն էլ լրտեսներ են, այս մեզ տարածության վրա անգլիացիք թույլ չէին տա, որ որևէ մեկը իշխեր, եթե իրենց լրտեսը չէր, և իրենց լրտեսը լինելով Պուտլերը խաղում է այնպիսի խաղ, որպիսի շատ արագ ձևով քանդվի Ռուսաստանը, քանի որ նա իր տերերի համար է ծառայում, իսկ այն ծրագիրը, որ նա ներկայացնում է, որ պետք է աշխարը այսպես բաժանվի և իրենք էլ Թուրքիայի հետ միավորվեն, կասմեն նախորդ ֆիլմերում, ինչպես ներկայացրել եմ, սա անգլոսաքսերին թվում է Ռուսաստանի հարուստների, Թուրքիայի և մնացածի համարը, իբր ինքը փորձում է փրկել Ռուսաստանը, և անգլիացիք ունեն նաև երկրորդ մտավախությունը, որ միգուցե հենց ինքը ցանկանում է, որովհետև կարող էին մինչև իր մահը թողնել Ռուսաստանը ինչպես կար, և նորից շախշե-բախշե անել այստեղ այնտեղ, թեկուզ և Ուկրաինան էլ տային իրանք, կամ տային ինչ-որ նորագույն տեխնիկայի հնացած մասեր, բայց ինձ թվում է անգլոսաքսերը նույնպես հասկացել են, որ սա այս հոգեկան հիվանդը ավելի մեծ ախորժակներ ունի, դրա համար Ռուսաստանը կբաժանվի այսպես, եթե հայերի մի մասը կընկնեք Ուկրաինայի, տարածություն մի մասը կընկնեք, իսկ այդ պատերազմների ժամանակ միջպետական և օրինակի համար Յակուտներ, Չուկոտներ և այլն, երբ որ առաստանում են կամ այստեղ Դաղստան և այլն, մեծ կռիվներ են լինելու, Ռուսաստանը կմնա մոտավորապես 40-50 միլիոն մարդ, դրա համար շուտապույտ որքան հնարավոր է բարձր գներով վաճառեք ձեր ունեցվածքը և հեռացեք այս սատանայական երկրից։ Նույն հարցը տրվել է նաև Թուրքիայի համար, ըստ անգլոսաքսերի Թուրքիան նույնպես պետք է բաժանվի, ինչպես նաև պետք է բաժանվի Ռուսաստանը, և այս մասը և Կիպրոսը կմիանա Հունաստանին, և նեղուսներ Բոսֆոր Դարդանը կլինի արդեն Հունաստանի տիրապետության տակ, եթե հայերը այսօր Նիկոլ և այլն սերժիքներ, մերժիքներ հանեն, Հայաստանը կլինի եսպիսին, իսկ այս մասը կլնենք քուրդերը, այսպես կլնի քուրդերը, թուրքերը կմնան այս արանքում։ Իսկ եթե հայերը չեն գնա այդ քայլին, որը հայերի համար ամենից նպաստավորն է Նիկոլներ վերացնել և այլն, ապա որպեսզի Թուրքիան ցամաքային ճանապարհ չունենա այստեղ ոչ մեկի հետ, արանքում այսպես կդնեն քուրդերին, և նույնիսկ չեն տալիս նաև Իրանին, և քուրդերը այսպես կանգնեն նաև սեպ թուրքերի, ռուսների և մյուսների արանքում։ Դրա համար երեկվա ֆիլմում, երբ որ ասացի, եթե հայերը ոտքի կանգնեն,
Էդ մի եթեն կարող է հարցը փոխել, քանի որ անգլերեն շատ լավ իմացողները նույնպես կարդացին այդ ամենը և հասկացան։ Հակառակ դեպքում խաչքաշեք ձեր կյանքի, ձեր երեխաների, ձեր ապագայի վրա և հասկացեք, որ այս ամենը այստեղ կլինեն քրդերը։ Ինչեր անգլոսաքսերին ձեռք տալիս, որպեսի հայերը լինեն, քանի որ քրդեր, հայեր, վրացիներ այստեղ մուսուլմանական ցեղախմբեր, նույնպես Ադրբեջանը կվերանա, Իրանին կմիացնեն, և միջին ասիական, իրանական այդ գազամուխ և այլն կասնի արդեն այս ճանապարհով կամ այսպես կասնի Ուկրաինայով կասնի, սա արդեն կդառնա Ուկրաինա, այսպես սրանք կդառնան Ուկրաինա։ Նույնպես Վրաստանին չեն տալիս մինչև Սոչի, այլ դառնում է Ուկրաինա։ Ըստ անգլոսաքսերի աշխարհը այդպես են բաժանում։ Եվ ինչ է սպասում նաև արցախահայերին։ Արցախահայերը թող չմտածեն, որ իրենք նորից կմնան։ Եվ հենց այսպես, այսպես, այս ամենը, ինչպես նաև Նախիջևանը կդառնա նաև ախալքալակ ախալցխա, այստեղ մեր հայրենակիցներին էլ կոչնչացնեն, այսքանը կդառնա, միգուցե այսպես, այսքանը կդառնա Քրդստան, իսկ այս մասը սրանք կառանձնանան, այս մասը կմիանա, Թալիշները կմիանան Իրանին, իսկ այս մասը կմնա որպես տարածություն անգլոսաքսերի միջազգային հսկողության տակ, այսպես նշենք, Ադրբեջանի այս մասը, Բաքու և այլը։ Իսկ սրանց հնարավոր է նաև օսերին, սրանց միացնեն նաև դաղստանցիներ։ Ստեղ կա մի քանի իրենց որոշում, թե որով ինչպես կանեն, առաջը այդքանը, որի մասին տեղակենք, և տեղակենք լինում անդատ նրանց ծանկացած որոշման մասին, և ստեղ միակ հարցը, որ ճշգրի տվել է մի 40-ին մոտ երիտասարդ, որ Հայաստանում մեր միտինգ, մուտինգները ոչինչ չի որոշի, այո, Հայաստանում միտինգներ և այլն, դրանք նույնպես կարող են ոչինչ չորոշել, եթե ամբողջ ազգը ոտքի չկանգնի, ապա պետք է միայն գնդակահարվեն նրանք, ովքեր արժանի են դրան։ Եվ այժմ խոսենք հենց այդ մասին, ՀՀՇ-ականները, սրանք մի մեծ խումբ են իրենցից ներկայացնում, որոնք թալանեցին Լևոնի հետ ամբողջ Հայաստանը, տեսեք Լևոնը մինչ օրս, այս տականքը մինչ օրս սկում է Լևոնին, որտեղ լինի, երկրորդ ազնվորությունն է, նույնը սրանք և այլն։ Այստեղ նայեք նաև այս խեղկատակներին, այս բոլորին և հիշեք, սրանք բոլորը մսացու, սրանք բոլորը ոչ հայեր, ադրբեջանական, թուրքական, կիսառուս ծագում ունեցող, հայերական ծագում ունեցող տականքներ են, և սրանք իրենք են ձեզնից վախեցած, միայն հայ ոստիկանները, այդ մլիցա կոչվածները, որոնք այդ դեղերի ազդեցության տակ են, պաշպանում են սրանց, և դրա համար ինչ անեք, ամենաճիշտը դրանցից էլ է, ոստիկան կոչվածներից, որոնք ավելի աշխույժ են, դրանց ոչնչացրեք, միևնույն ժամանակ սրանց մեծ մասը կփախչեն և սկսեք ոչնչացնել, բայց ավելի լավ է գերի վերցնեք 4 տականքներին և ինչ-որ սրանց նույնպես, որոնք ինչ-որ գործարքներ են կատարել։ Այսքանը միայն, այլևս ասելու բան չունեմ, իսկ եթե Ռուսաստանը հայերը կասկածներ ունեն նորից, որ թե Ռուսաստանը կպրկվի, Ռուսաստանը ուժեղ է, Պուտինը այսպես, Պուտինը կարող է այդ մուլտիկները տարբեր ձևով ներկայացնել, իսկ այն սարքավորումները, որ հայերը նշում են, որ ավտոմատ ձևով կբացվեն և բոլոր ատոմային ռումբերը կշարժվեն, ապա այդ ատոմային ռումբերի ժամկետները
այնպես է լրացել, որ նույնիսկ պուտինականներն են վախենում այդ շախտերը բացել, որ հանկարծ տեղում չպայթեն այդ ատոմային ռումբերը։ Դրա համար այդ խեղկատակությունները թարգեք և աշխարհի 2% արդյունաբերություն, 2-ից արդեն ծածր տվող տարածությունը դա նշանակություն չունի։ Եթե նույնը խոսում եք Ռուսաստանի մասին, ապա Մոնղոլիան էլ նույն իրավիճակում է։ Միայն տարածություն է սա։ Սա տարածություն է Մենդելևի աղուսյակի էլեմենտներով լի, որը գազանաբար ոչնչացնում է այս տականք, ոչնչացնում է գազանաբար այս տականքը և նմանատիպ տականքներ, իսկ անգլոսաքսերին պետք է, որ նորմալ ձևով այդ հանածոները քաղաքավարի, մարդավարի անվի օգտագործվի, քանի որ իրենք էլ գիտեն, որ ավելի խորը ոչինչ չկա։ Եվ դրա համար այս տականքը կվերացնի Ռուսաստանը, ինքը կփախչի մյուս բոլորին, կգնդակահարեն, իսկ Հայաստանը փրկելու համար ձեզ պետք է այս բոլորին, սրանք ովքեր կան, բոլորին, որտեղ հանդիպում եք, ոչնչացնել և դրանով կփրկեք Հայաստանը։ Իսկ այս մասի համար ասեմ, Նիկոլին տվեցիք այսքանը, հիմա էլ որռաբաց այս սրանց հետևն եք փորձում փակել, օգնեք կամ ամենաճիշտը կլինի, որ հատկապես երիտասարդները լինեն Հայաստանում և այս մարդկանց այդ հավաքների ժամանակ հավաքվեք և արտասահմանից եկող հայերդ, կրպաններդ լիքն եքան Հայաստանինը, նույնիսկ վճարեք Հայաստանի երիտասարդներ և այլն, որ գոնե մի 200,000 մարդ հավաքվի, սրանք միտինգ անեն։ Գիտեն, որ սրանք էլ զենքով հարց լուծողը չեն, կամ եթե զենքով հարց լուծողներ կան, ապա այդ հարց լուծողները եկեք և պրկեք Հայաստանը։ Ժամանակը շատ սուղ է և դեկտեմբերի, հունվարի 12-ից հետո գնալու է սրընթաց շատ արագ ձևով տարբեր տեղեր բռնկումներ և պատերասմներ։ Դրա համար հիշեք ես քանը, հիմա էլ կսկսեք տաշիտուշի նոր տարի անել, որից հետո սկսելու եք լացել։ Ես նոր տարի չեմ կատարելու, ես քանը։